Հիմա շրջանառության մեջ է դրվել բարձագույն կրթության մասին օրենքի նախագիծը, որը եկել է փոխարինելու նախկինում բարձագույն և հետբուհական մասնագիտական կրթության մասին օրենքին։ Օրենքի հենց անունն էլ արդեն հուշում է։ Նախկինում մենք ունեինք բարձագույն կրթություն և հետբուհական մասնագիտական կրթություն։ Բարձագույն կրթություն ասելով այժմ էլ գործող օրենքով Հայաստանում հասկանում ենք բարձագույն կրթության երկու աստիճանը, առաջին երկու աստիճանները, դա բակալավրիատն է և մագիստրատուրան։ Այսինքն ստացվում է, որ բարձագույն կրթության երրորդ աստիճանը, որը շատ երկրներում ընդունված է որպես հենց բարձագույն կրթության երրորդ աստիճան, Հայաստանի Հանրապետությունում առայժմ բարձագույն կրթության մեջ չի մտնում, նա համարվում է հետբուհական մասնագիտական կրթություն։ Այժմ նոր օրենքի նախագիծը եկել է հենց այս բացը լրացնելու, որը շատ կարևոր է, և երրորդ աստիճանը, ասպիրանտուրան կամ հայցորդության համակարգը, որ մենք ունենք հիմա Հայաստանում, ընդգրկվելու է բարձագույն կրթության մեջ որպես բարձագույն կրթության երրորդ աստիճան։ Եվ այստեղից հետևում է անմիջապես նաև հաջորդ հարցը՝ գիտական աստիճանը, առաջին աստիճանը, որը շնորհվում է, երբ որ դուք ավարտում եք բարձագույն կրթության երրորդ աստիճանը։ Ուրեմն, երբ որ դուք ավարտում եք բակալավրիատը, ստանում եք բակալավրի որակավորում, մագիստրատուրան եք ավարտում, ստանում եք մագիստրոսի որակավորում, իսկ ասպիրանտուրան ավարտում եք, պաշտպանում եք մասնագիտական համապատասխան բնագավառից ձեր ատենախոսությունը, թեզը, և ստանում եք գիտությունների թեկնածուի գիտական աստիճան, որը Հայաստանի Հանրապետությունում և մի շարք այլ երկրներում համարվում է գիտական առաջին աստիճան։ Հիմա բարձագույն կրթության մասին օրենքի նախագիծը ասում է, որպես նախագիծ այն ներկայացված է կառավարություն, և ասում է, որ դուք էլի առաջին աստիճանը ավարտում եք, ստանում եք համապատասխան որակավորում, երկրորդ և երրորդ աստիճանը, որը ընդգրկվել է արդեն բարձագույն կրթության մեջ, դուք ավարտելուց և հետազոտական աշխատանքը կատարելուց և ատենախոսությունը հաջողությամբ պաշտպանելուց հետո կստանաք գիտական առաջին աստիճանը։ Այսինքն որևէ բան ըստ էության աստիճանաշնորհման համակարգում Հայաստանի Հանրապետությունում այս օրենքի հավանական փոփոխությամբ չի կատարվելու։ Հարցը հասարակության մեջ առաջանում է այն ժամանակ, երբ որ խոսում ենք գիտական երկրորդ աստիճանի մասին, որը ըստ էության բարձագույն կրթության հետ էական կապ չունի, որովհետև բարձագույն կրթությունը ավարտվում է գիտական առաջին աստիճանի շնորհմամբ և դրանով ավարտվում է գիտական երկրորդ աստիճանը, արդեն գիտությանն է վերաբերվում։ Եվ այդ մասին գրված է Հայաստանի Հանրապետության գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին օրենքում, որտեղ ասվում է, որ Հայաստանի Հանրապետությունում շնորհվում է երկու գիտական աստիճան։ Հիմա մենք ունենք գիտությունների թեկնածուի գիտական աստիճանը և գիտությունների դոկտորի գիտական աստիճանը, որը զուտ գիտական հետազոտական աշխատանքի արդյունք պիտի լինի համապատասխան ատենախոսությունը, և մարդը ստանում է երկրորդ գիտական աստիճանը։ Ուրեմն այսքանը օրենքի վերաբերյալ։ Հիմա ինչի համար է անհրաժեշտ և կարևոր, որպեսզի երկրորդ գիտական աստիճանը ամեն դեպքում Հայաստանում մենք պահենք։ Հայաստանում գիտությունը, դուք գիտեք, երկար տարիներ եղել է և ձևավորվել է խորհրդային միության ժամանակաշրջանում, և տարբեր գիտական դպրոցներ կան, որոնք մինչև այժմ անմիջական և ուղիղ առնչություն ունեն ռուսական համակարգի հետ։ Ռուսաստանում ևս վերջին 5-10 տարվա ընթացքում ակտիվորեն քննարկվում է երկրորդ գիտական աստիճանը պահպանել չպահպանելու հարցը։ Մինչև այժմ Ռուսաստանում գործում է երկու գիտական աստիճան։ Էլի գիտությունների թեկնածուի և գիտությունների դոկտորի գիտական աստիճանները, և շատ գիտական համագործակցության ծրագրերի շրջանակներում մեր գիտնականները առնչվում են ռուսական տարբեր համալսարանների, գիտահետազոտական ինստիտուտների գիտնականների հետ, և անընդհատ համապատասխանեցման խնդիր է առաջանում։ Եվ մենք ունենք միջպետական պայմանագիր Ռուսաստանի Դաշնության հետ, և ճանաչում ենք Ռուսաստանի Դաշնության շնորած գիտական աստիճանները Հայաստանի Հանրապետությունում և հակառակը, այսինքն Հայաստանի Հանրապետությունում բարձագույն որակավորման կողմից տրված գիտական աստիճանները ճանաչվում են Ռուսաստանի Դաշնությունում, համապատասխանեցվում են գիտությունների թեկնածուի և գիտությունների դոկտորի գիտական աստիճաններին։ Եվ երկրորդ արգումենտը գիտական երկրորդ աստիճանը պահպանելու, նորից եմ ասում, սա բարձագույն կրթության օրենքի և բարձագույն կրթության հետ կապ չունի, ուղղակի խնդիրը պահպանել չպահպանելուն է։ Ուրեմն կան եվրոպական բազմաթիվ երկրներ, որտեղ ևս կա գիտական երկրորդ աստիճանը։ մասնավորապես դուք կարող եք, ես շատերը գիտեմ, որ խորհրդային
միությունը իր կրթական համակարգը վերցրել էր գերմանական համակարգը տեղայնացրել եւ հենց գիտական երկրորդ աստիճանը էլի վերցրել էր գերմանական համակարգից, որը մինչեւ այժմ էլ Գերմանիայում տարբեր համալսարաններում տրվում է։ Գիտական երկրորդ աստիճանը, որը կոչվում է հաբիլիտացված դոկտոր։ Նման գիտական աստիճան երկրորդ կա նաև եվրոպական այլ երկրներում, մասնավորապես Լեհաստանում, Պորտուգալիայում, Շվեդիայում, Ավստրիայում եւ մի շարք այլ երկրներում, ընդ որում վերջին 2000-ական թվականներին կան մի շարք համաձայնագրեր, որոնք կնքված են եվրոպական այդ երկրների եւ Ռուսաստանի Դաշնության միջեւ, որոնք փող ճանաչում են հաբիլիտացված դոկտորի աստիճանը որպես գիտությունների դոկտորի աստիճան Ռուսաստանում, և ուղակի դոկտորի աստիճանը Ռուսաստանում ճանաչվում է որպես գիտությունների թեկնածուի գիտական աստիճան։ Ուղակի վերջում նաև ավելացնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում գիտական աստիճանները հաստատում են, շնորում են մասնագիտական խորհուրդները և հաստատում է բարձրագույն որակավորման հանձնաժողովը ըստ էության պետության անունից, տալով դիպլոմներ, որտեղ և ամրագրված են համապատասխան գիտական աստիճանները, այսինքն պետությունն է ճանաչում եւ դա հեշտացնում է, որպեսզի մեր մոտ պաշտպանած գիտնականները հեշտությամբ աշխատանքի անցնեն արևմտյան երկրներում, Ռուսաստանում համապատասխան գիտական աստիճանները ճանաչելու։ Այսքան։ Լավ, ես ուրեմն ներկայացնեմ, ուրեմն այս հարցը միայն մերը չի, բոլոր գրեթե խորհրդային նախկին հանրապետությունները հարցը քննարկում են։ Ըստ որ հետաքրքիր է, որ Վիկիպեդիայում գիտական աստիճանների հետ կապված հոդվածի մեջ նշած է, որ Հայաստանն անցել է մեկ գիտական աստիճանի, որը իհարկե սխալ է, անգլերեն տարբերակում Վիկիպեդիայի գիտական աստիճանների, որ Հայաստանն անցել է մեկ, այնպես էլ Ադրբեջանը։ Վրաստանն է անցել մեկ գիտական աստիճան, այսինքն իրենք միայն մի դոկտոր ունեն, ուրիշ պաշտպանություն չեն անում։ Ադրբեջանը անցել է երկու կարգի, մեկը PhD է, մյուսը ասենք այդ հաբիլիտացված դոկտոր, այսինքն դոկտորները դարձնում են։ Հիմա այստեղ շատ երկրներ կան, միջազգային նույն անգլիական, ամերիկյան համակարգն էլ ունի իր երկրորդ, այսպես ասած, նրբորեն խրախուսով, ասենք, բնական գիտությունների Doctor of Sciences կա, որը ոնց որ ավելի, այսպես ասած, բարձր կարգ է։ Հիմա ի՞նչն է այստեղ։ Առաջինը, ինչպես պարոն Մկրտչյանն ասաց, դա որակավորում է, համարվել գիտնական, վերջ, ստացավ այդ աստիճանը։ Երկրորդ գիտական աստիճանի կարիքը, որ ավելի բարձր է, քան առաջինը, մի իմաստ ու նպատակ ունի, այն է նպաստել, խրախուսել ֆունդամենտալ հետազոտություններին, այսինքն այնպիսի հետազոտություններին, որոնց արդյունքում ստեղծվում են տեսություններ, որոնք երկարատև ժամանակի ընթացքում, ուրեմն, այսպես ասած, իրականացված հետազոտություններ են և շատ ավելի խորը, այսպես ասած, բովանդակությունն են, որովհետև եթե այդպիսի խրախուսանք, այդպիսի կարիերային աստիճան չլինի, ապա շատ դեպքերում ֆունդամենտալ գիտությունը կարող է ավելի թույլ զարգանալ, կզարգանա, բայց ավելի թույլ։ Եվ հենց այդ նույն բանն էլ մենք արձանագրում ենք այն երկրներում, որտեղ անցել են մի աստիճան համակարգի, նրանք ասենք Լիտվա, Լատվիա, Էստոնիա, որ առաջ երկուսեր, հիմա նաև բոլոր տեղերում բողոքը մեկն է, վերանում են ֆունդամենտալ հետազոտություններ, այսինքն էլ մարդը, որտեղ դոկտորականի համար մարդը տասնյակ տարիներ կարող է աշխատել և արդյունքում ուրեմն ունենալ մի խոշոր տեսություն, իհարկե դա ամենևին չի նշանակում, որ այդ մակարդակն ապահովվում է մեզ մոտ, շատ դոկտորականներ թեկնածուականից էլ շատ ավելի վատ մակարդակում են, ուղղակի ավելի շատ ծանոթ բարեկամ և ինչ-որ պաշտոնների հասնելու համար են դրանք պաշտպանվում, որակը սարսափելի ցածր, և այս տեսակետից մենք լուրջ խնդիրներ ունենք։ Ըստ որում, այս երկրորդ կարգը Ֆրանսիայում, Գերմանիայում, շատ երկրներում են, որոնք երկրորդ աստիճանը, հաբիլիտացված դոկտորի աստիճանը, նրանք պաշտպանելով են տալիս, կամ որպես կոչում, ուղղակի աշխատանքներով, աշխատանքների հիման վրա դա տալիս են, և երկու դեպքում էլ ըստ էության լուրջ հանձնաժողով է քննում նրանց աշխատանքը, այնպես չի, որ միջազգային մեր մոտ էլ նույն բանն է, մեզ մոտ էլ կարող է իր աշխատանքների հիման վրա նա ներկայացնել և ստանալ
դոկտորի աշճան։ Միայն մի քիչ ավելի քիչ է խրախուսվում, հա, ես այդպես եմ հասկանում։ Չէ, ուղղակի պայմաններն են ավելի խիստ։ Եթե օրինակ սովորական դոկտորականիկ դուք գնում եք պաշտպանության ունենալով 20 գիտական հոդված, առանց պաշտպանության, առանց ատենախոսություն գրելու դուք կարող եք դոկտորի աստիճան ստանալ, եթե ունեք տվյալ բնագավառում առնվազն 50 գիտական տպագրած աշխատանք։ Եվ դրանց հավաքելուց հետո դուք դիսերտացիայի ատենախոսության փոխարեն ուղղակի պետք է ավտորեֆերատ անել եւ դրանով համառոտ որ ծանոթանան, որը ավելի պարզ է, դժվար է, քան թե հիմա ստեղ նաեւ մի հատ ուրիշ հարց կա։ Ուրեմն այդ ուրիշ հարցն էն է, որ գիտությունների տեխնացու արտահայտությունը ինքնին աբսուրդ է։ Ինչ են շանակում տեխնացու լինել գիտության։ Դոկտոր ես, դոկտոր եկեք գրենք, պահպանելով երկրորդ աստիճանը, հաբիլիտացված դոկտորը։ Պաշտպանել է, ստացել է դոկտոր, որովհետև տեխնացու ինչ է, լուրջ գիտնականներ են դրանք, մանավանդ սովետական շրջանի պաշտպանացները, օրինակ ասենք վերցնենք պարոն Ալչաջյանը, տեխնացու է ինքը, բայց 10-ը դոկտորի մակարդակ ունի, այսպես ասած։ Ուզում եմ ասեմ, որ այդ տեխնացու բառը ինքնին մի քիչ կարծում եմ սխալ է եւ ԱՊՀ երկրների հետ համահունչ է, բայց եվրոպական երկրներին չեն հասկանում, շատ դեպքում գրում են PhD։ Իմ կարծիքով ավելի ճիշտ կլինի, պարոն Մկրտչյանն է որպես բոյի ներկայացուցիչ, ասենք դա այս հանգամանքը, նախ մի քիչ ավելի բարդացնել ծավալի տեսակետից տեխնացուական դիսերտացիաները, անունը ինձ թվում է պետք է փոխել, դարձնել հենց այդ PhD-ին, դոկտոր, և մյուս դոկտորականը, երկրորդ թեզը, պահպանել լրիվ մյուս բաներով, կարևոր չի, օրինակ ադրբեջանցիները վերցրել են Doctor of Sciences, անգլիական տարբերակից են ոնց որ ասած վերց, կարող է հաբիլիտացված դոկտոր անվանումը ունենալ, և նույն սկզբունքով ուրեմն արդեն գիտական այդ երկրորդ աստիճանը պահպանել, բայց հանել, դա այն էլ դարձնել, որ բոլոր տեխնացուները միանգամից դառնում են դոկտոր, դա աբսուրդի գագաթն է։ Այդ 6000 քանի հոգի են, ինչ կան, գիտեմ, չէ՞։ 7000-ից ավելի։ 7-400 դոկտոր է, 4500 դոկտոր է եւ 6000 քանից տեխնացու։ Այդ 6000-ից մոտավորապես 4500-ը գիտության հետ ոչ մի կապ չունի։ Բացարձակ, նրանք պաշտոնի համար որպես մեդալի նման մի բան, բրիլիանտիս մատանու նման մի բան, տենց գնել են, առել են, արտագրված էստեղից, ենտեղից, և անիմաստ է, ես նույնիսկ անիմաստ եմ համարում վճարել են մարդ, որտեղ վճար կա, վճարում են ասենք գիտական աշճանի համար, ովքեր գիտական հիմնարկներում չեն աշխատում, եթե դու չես աշխատում գիտական հետազոտ լաբորատորիաներում, եթե դու չես աշխատում բուհերում, բուհերի ամբիոններում, ապա իմաստը որն է, որ քեզ վճարեն քո զուտ տիտղոսի համար, ասենք որպես թաղապետ կամ դպրոցի տնօրեն կամ ասենք քաղաքապետ, մինիստր եւ այլ, ոչ մի իմաստ չկա այդքան ծախսանել։ Ահա նաեւ այս տեսանկյունից կարելի է ուրեմն նայել, այնուամենայնիվ այդ փոփոխությունը պետք է որ համահունչ հնչի եւ այնտեղ եւ այստեղ։ Կարող է փակագծում գրել ասենք PhD կամ ինչ որ մի ձևով նշել, բայց այս դեպքում էլ պիտի օրինակ PhD-ները Միացյալ Նահանգների շատ-շատ են, ինտերնետում կարող եք նայել, 200-ից 300 էջեն, սովորաբար 200-ից հասարակական գիտությունների մասն է խոսքը, որակը բավական թույլ, շատ դեպքերում մեր տեխնատուականները մի քանի անգամ ավելի բարձր են, նույն ամերիկյանից, տարրական բաներ ընդեղ չկան, ըստ որ ընդեղ ընդհանրապես չի էլ, բացի Անգլիայից, ընդեղ ընդհանրապես չի պահանջվում, որ դու հրատարակված հոդված ունես, առաջինը կարող է լինել քո դիսերտացիան հետ գիտական հետազոտություն, Անգլիան պահանջում է մի քանի այն էլ առաջատար հանդեսներում տպագրված, մի քիչ կարելի այն մոտեցնել այդ PhD-ին, 50 էջես կողմենքով ոչինչ չի փոխում, անհանգամանալ որ մեր դիսերտանտների մեծ մասը հենց այդքան էլ գրում են, 170-180 էջ նրանք ներկայացնում են, չնայած պահանջը 100-ից բարձրն է, չէ՞, ինչքան ես եմ տեղեկացված։ Սա, կարծում եմ, ահա պահպանել անպայման պետք է, որպեսզի խրախուսվի ֆունդամենտալ գիտությունը, մոտ 17%-ը, որ չի հաստատվում բարձրագույն որակավորման հանձնաժողովում, դրանց զգալի մասը արտագրություններ են, որոնք մենք հայտնաբերում ենք հատուկ ծրագրով, որը հայերեն, ռուսերեն, անգլերեն լեզվով, նույնիսկ եթե ատենախոսության մեջ կա թարգմանություն, մտքի ծրագիրը մեզ հուշում է, որ մոտավորապես այսքան տոկոսով կարող է համընկնել այդ մի ատենախոսության կամ հոդվածի հետ, եւ այդ ժամանակ փորձագետը կամ մասնագետը
կարող է վերցնել այդ աշխատանքը եւ համեմատել։ Այսինքն այդ առումով մենք հետ չենք մնում, նույնիսկ ավելին ասեմ, Ռուսաստանում պաշտպանած վերջերս մեզ մոտ եղավ դոկտորական ատենախոսությունը համապատասխանեցման ժամանակ Հայաստանում, մենք չհամապատասխանեցրեցինք մեր դոկտորի աստիճանին, որովհետեւ արտագրություն գտանք մենք, որը Ռուսաստանում հեշտությամբ անցել էր, բայց մեր ծրագիրը կարողացավ որսալ այդ արտագրությունը եւ մենք ուղղակի չհաստատեցինք։ Այսինքն այդ առումով գնալով իրավիճակը լավանում է եւ դա է խոսում հենց եւ պաշտպանող, ավելի շատ դիպլոմ ստացող մարդկանց թիվն է քչանում եւ հետ վերադարձվող աշխատանքների թիվը շատանում։ Սա դրան նպաստում է։ Իսկ օրենքը չի կարող նախատեսել սուբյեկտիվ ինչ որ բաներ, օբյեկտիվ չափանիշներ կան դրած, որոնք ստուգվում են բարձագույն որակավորման, մերոնք էլ սիրում են հանձնաժողովի կողմից եւ վերջ։